Ամիսներ առաջ համացանցը դարձյալ ցնցվեց, դարձյալ պայթեց, դարձյալ համացանցում հայտնվեց մի հետաքրքիր ֆլեշմոբ, որը կոչվում էր 10 years challenge, որտեղ որ ճանաչված մարդիկ ներկայացնում էին իրենց լուսանկարները 10 տարիների տարբերությամբ 2009-2019. Բավականին հետաքրքիր էր ստացվում նաև մեր հայկական իրականության մեջ մեր հայտնիների այս լուսանկարները։ Դիտենք մի քանիսը, հիշենք, վերհիշենք ու անցնենք առաջ։ Օրինակ շատ հետաքրքիր էր Սուսաննա Շահինյանինը, երբ որ այս 1989-ից մինչև 2019 ոչինչ չեր փոխվել։ Իհարկե ստեղծագործական միտքն ու հումորի զգացումը մեր հայերիս մոտ մի ուրիշ է։ Հաջորդը վերհիշենք, որը դարձյալ շատ հետաքրքիր էր 2009-2019 Արփինեի մոտ բավականին նկատելի փոփոխություն էր։ Հաջորդը մեզ մոտ Մխիթարի մոտ էր, ահա այսպիսին էր։ Ամեն ինչ ասվում է այս լուսանկարում։ Սակայն հայի ստեղծագործական միտքը, խնդրում եմ, թող այստեղ կանգ չառնի։ Եկեք միասին պատկերացնենք, թե 2019-2029 ինչ կարող է լինել։ Օրինակ Սուսաննա Շահինյանի հետ, խնդրեմ, 2029 ձեր կարծիքով Սուսաննայի մոտ ոչինչ չի փոխվել, իհարկե լուսանկարում դա չի զգացվում, բայց ասեմ, չի բացառվում, որ 2029-ին Սուսաննա Շահինյանի փոխարեն լինի նրա անդրոիդը։ Կամ օրինակ Արփինեի մոտ, եթե այսպես շարունակի, ամեն ինչ կսկսվի նորից։ Եվ իհարկե Մխիթարի մոտ էլ չի բացառվում, որ մի օր կհանդիպենք մեր Սփյուռքի նախարարին, արդեն գլենդել տեղափոխված։ Իսկ տարվա ամենամեծ չելենջը տեղի ունենալու այս տարի, որը իր մեջ պարունակելու է 30 տարիների տարբերություն 1989-ից 2019-ը։ Նորից հանդիպելու ենք Հրազդան ստադիոնում, նորից միասին նշելու ենք Հարութ Փամբուկչյանի մենահամերգը։ Եվ ահա 30 տարի հետո հանդիպեցինք ես ու Ձախը։ Եթերում է Լեյլաուն է։ Վերջին անգամ 30 տարի առաջ էինք հանդիպել Հրազդան ստադիոնում։ Ասեմ, դու շատ չես փոխվել։ Հա, ինձ ասին, այն շատ բան չի փոխված, բայց չէ, շատ բան է փոխված, ավելի մի քիչ ռելացիացել ենք, ավելի մի քիչ ուրիշ ձև ենք նայում կյանքին, բայց հիշարժան ելույթներ էին, որ դրանից հետո երբեք չկրկնվավ, բայց այս անգամ կարծում եմ պետք է կրկնենք։ Անպայման պետք է կրկնենք, հիշեցնեմ, որ հունիս ամսին պատրաստում է շատ մեծ համերգային նախագիծ 30 տարի անց, դարձյալ Հարութ Փամբուկչյանի հետ, դարձյալ Ձախ Հարութի հետ Հրազդան ստադիոնում։ Ինչ ջալես, ասեմ, հիշում ես համերգի սկսելուց առաջ չայկա կանեն, Բրեժնևի չայկեն։ Ես հիմա մի հատ նորից կհիշացնեմ, խնդրում եմ, ցուցադրեք այդ հանճարեղ կադրերը այդ տարիների, այնտեղ բավականին մեծ հիշողություն կա, մի հատ միասին հիշենք։ Հիմա մի հատ կռուգ էինք անում, պատտվում էինք ու համերգը սկսում էր, կռուգը սկսան կանել, մեկը բենզինը պրծավ։ Ասի մի կռուգ անելու բենզինը չունեք։ Այդ օրերը համարյա թե առաջին մեծ խցանումներն էր Հայաստանում, այդքան ավտոմեքենա հավաքվել էր ոստիկանությունը, տեսեք ինչ ճշգրիտ աշխատում են, սեպտեմբեր ամիսն էր, սեպտեմբեր ամսվա սկզբներն էր, ես լավ եմ հիշում, դու առավել ես լավ ես հիշում։ Եվ որևէ մի երկիչ իր կյանքի մեջ սենց օրվա պետքություն ունի, որ զգա թե… Դե ես կարծում եմ, Հարութ ջան, դրանք ռեկորդային օրեր են, 7 օր շարունակ տևեց այդ ամենը։ 6 օր, 6 համերգ, այո։ Սկզբից 2 հատեր, հետո քիչ-քիչ 20 ավելացնեմ։ Նա ինչքան ժողովուրդ կա, ինչքան մարդ։ Արա ժոնկան չսել անտեղ, աներս էլ։ Դե հենց դու ռուզանն էլ անտեղ էլ չսել։ Այ այս բա, ովքեր էին ուղեկցում։ Բանի ստեղի մի նվագախումներ, Անի նվագախումը, Անդրանիկ Մուրադյան, Ավո Հարությունյան, Գևրուկ Սեփեջյան։ Ահա, Չայկեն։ Չայկեն, այո։ Չայկենը։ Այս Չայկի բենզինը պրծավ։ Հա։ Կարծում եմ այս անգամ չի վերջանա։ Այս անգամ գազով է լինելու Չայկեն, երևի թե։ Կլինի Չայկեն։ Ինչ են ասում, խոստացել են Չայկեն։ Բանը փնտրում են, եթե աշխատող վիճակի մեջ է, երևի կօգտագործեն, կամ երևի ուրիշ մի հատ հին Չայկա կգտնեն։ Ես հիմա հայտարարում եմ, անպայման թող լինի Չայկա։ Մենք ուզում ենք անցյալի այդ գեղեցիկ ավանդույթը վերադարձնել։
ու խնդրում եմ թող չպրծնի բենզինը։ Ես խոսքս ուղում եմ Խաչի Գեղոյանին, հենց հիմա։ Խաչի Գեղոյանը մեր Արտոյի տղեն, չի՞։ Այո, այո։ Ես Արտոն էլ իմ ընկերը, բայց հետո Արտոն մի քիչ բան ա եղել։ Քաշելա մի կողմ, ասի հիմա էլ տվույթ եմ ընկերություն անում, վակաս ընկերություն չի։ Իմես հիշում եմ, որ ես ու Խաչիկը այդ տարիներին 80-10 տարեկան էինք, 10 տարեկան, ինձ իմ պապին էր բերել այդ համերգին, և ես երազանքով նայում էի այդ ամեն ինչին։ Եվ ես գործիքները, որ դրված են, ստեղից եմ տարել, 15 տոննա գործիքներ էին, մի հատ Մերսեդես ունեի, ծախեցի ու ես գործիքները առա, որովհետև այդ ժամանակ Հայաստանում, Ռուսաստանում գործիքներ չկային 89 թվին, և այդ գործիքները ամբողջ համերգները կարողացան բանանել, անցկացնել։ Հիմա ինչ ես տանելու։ Հիմա ոչ ոչ ես տանելու։ Հիմա այնտեղ բուրջուր բան կա, կտամ տարել իդ։ Չէ, դիտի կտանենք։ Հիմա բան չկա տանելու, այնտեղ ամեն ինչ էլ կա։ Խնդրում եմ այնտեղից, եթե կարող ես էլի, մի հատ փոքր բան ա, բեր հետը։ Ասա, ինչ որ ասա, ասա կբերեմ, մենակ վտանգավոր բան։ Լավ, տաղանդավոր տղա է, հետո ամբողջ օրը բազմզելու ես, ամեն ինչը կազմակերպելու ա, Խաչի Գեղոյանին խնդրում եմ, հետը դվեր։ Եվ ստեղ ամենա հետաքրքիրը, որ ամբողջ համերգի ժամանակ այդ վազել ամբողջ ստադիոնով մեկ ժողովրդին, որպեսզի հասցներ, բոլորին ուշադրություն դարձներ, ոնց էր, ինչ խորհուրդ բոլոր նրանց, ովքեր հանգարծ ռիսկ կանեն ստադիոնում ամբողջ ժամանակ։ Այդ ժամանակ ստադիոնի մեմանը տնօրենը Հարություն Քեյանը կար, ֆուտբոլիստ Արարատի, ֆուտբոլիստների ցին Արարատի Հովյանի ժամանակ։ Այդ ժամանակ ես որ վազում էի, մեկ էլ մի հատ գնդակ չլեց բեմի վրա, բանի, դաշտի վրա, ես էս սուրքիտ կոշիքները հիակե, ուսենց վազելու վեկար սուրքիտ ոտտավի էտ գնդակը գնած մտավ ձիվյատքա։ Գոլ ա եղել։ Շատ է դարգի ժամանակների։ Դե կարծում եմ սա պետք ա հայկական, ինչ ոնց ասեմ, սա շոու բիզնեսի կամ ոսկե ֆոնդի, ամեն ինչի մեջ սա պետք ա մի ռեկորդային որպես նշվի։ Իհարկե նաև այս համերգը, այդ 6 օրվա համերգը այդ ժամանակահատվածում ուներ նաև իր նպատակը, բավականին մեծ բարեգործություններ եղավ։ Այո, երկրաշարժի հաջորդ տարին էր, գոնե դրանով կարողացան օգտակար լինել, իշխանը որ կարողացան, ագին գումար հավաքվեց և բոլորը աղետյալ գոտուն հատկացվեց։ Բայց ես նաև գիտեմ, որ սա առաջի վերադարձն էր Հայաստան, բավականին երկարատև դադարից հետո, 15 տարի հետո վերադառնում եմ տուն, բայց դատարկ ձեռքով չէի գա, քանի 15 տոննա տեխնիկան եկավ, ես անցավ, 45 անցավ։ Այսքան ժողովուրդ հնարավոր է հունիսի 30-ին նույնպես ունենալ։ Իհարկե, ես վստահ եմ, որ այդ հիշողությունները միայն իմ հիշողությունները չեն, պատկերացրու որ ես 30 տարի ջահել էի, և այդ ժողովուրդը, ովքեր ուրեն ստացեր, 30 տարի ջահել էր, ամբողջ ժողովրդի հիշողությունների տակավատ, դու նայի տեստով ասում ես, դու 10 տարեկան ես էրել այդ ժամանակ։ Իմ անկեղծ ասատ իմ հավատը չի էլ գալիս, որ ես կարող ա գար մի ժամանակ, սենց միասին նստեին ժրուցենք, այս զավզակություն անենք այդ համերքի մասին, նայել կյանքներ հետաքրքրությամբ։ Ես նույնիսկ կոչ եմ անում, ովքեր որ եղել են 89 թվականին Ռազնա ստադիոնում այդ համերքին, վերադառնան հունիսի 30-ին դեպի հիշողություններ, և ինչքան էլ որ գիտեմ, նաև ընկերներն են միացել այս նախագծին։ Երևանի լավագույն երաժիշները պիտի լինեն, և իմ ընկերներ են դեղ, Ռազմիկամյանը, Արմանը, Արմենչիկը, կարծում եմ լավ սիրուն ծրագիր պլանենք, նոր երգերը պիտի լինեն, ինչպես նաև հին երգերի, այդտեղ կատարված երգերից լավագույն մի հատ փունջ պիտի սարքվի։ Ես որց ես ճարես, ես ես այդ հարցը կեզ եմ ուզում տալ, սա որ դեղից էիք ճարում ես հակոստը այն ժամանակ։ Այդ ժամանակ մոդա էր սրանք, սա նորաձևության մեջ… Բայց հիմա հետի հագին արժեք կունենա է։ Կունենա, վերջ, չեմ վաճարվում, արժեքը ոնց, սա հիմա ինքնագրով կհանձնեմ իմ պահարանին, որպես հուշ այսօրվա։ Գիտես ինչն է ինձ ուրախություն պատճառում, այս նորի սերունդի հարգանքը ու այդ ակնացանքը, այսինքն ավակ սերունդի, ասինք ոչ թե միայնի,
երկիշների ու արվեստագետների հանդեպ։ Եվ որ գիտես ինչ նա այդ արգիր, ոչ մի ինձ աննով չի դիմում, ու այդ ինքան այնձ ուրախացնում, որ ու ասում եմ, որ սերունդ ամեծացել ու լավ սերունդ ամեծացել։ Քո երկերով մեր ընկերն ես դարձել, Հարութ ջան։ Օրինակ, երբ որ ընկերուհիդ հետ առանձնանում էինք այն ժամանակ, այդ առանձին սենյակում ես էի ընկերուհիս էր ու լավ ընկերս էր, ձախը։ Դրա համար մոտիկ, քո երկերի տակ սեր էինք խոստովանում, հայկան թվաց տանգոյի էինք հրավիրում և այլն, և այլն։ Դրա համար դու մեզ համար տենց շատ մոտիկ ընկեր ես, անկախ, ինչ ասեմ, անկախ կոչումներից և անկախ տարիքից ժողովուրդ այդ տենց մի հատ կոչում է տալի, դարձումա մերը։ Բաղակ, մեկը մոտեցավ ինձ գիտես, ինչ ասեց, ասեց, Հարութ ջան, մի բան եմ ուզում ասեմ քեզ, ասում, խնդրեմ, ասեք, ասեց, ես ծնողներիս առա գնացինք աղջիկ ուզելու Երևանում ալում, այդ ժամանակներին, աղջիկ ուզելու, մեկ է աներ, ասում այդ աղջկա հերեկավ, ասեց, Ջահել ջան, լավ տղա ես էր, ինչ ես լսում, ինչ երաշտություն ես լսում, դե ասում, դե ձախ Հարութ ջան լսում, ասել, աղջիկս կոննա։ Դե բան, դե տեսնում ես, բան մեր Հարութն ես, բոլորին ամեն մեկին մի ձև մասնակցել ես, մեկին աղջիկ են տվել, մյուսին… Մեկին չեն տվել։ Չէ, մեկին էլ կարողա չեն տվել, կարողա ճիշտ էլ հետ ա եղել։ Ու, ինչ Հարութ։ Ինչ Հարութ, ինչ Հարութ։ Կար մի դժվար ժամանակներ, որ քո երգերը տեսակ ուշադրությունների կենտրոնում էին, այլ ուշադրությունների, որը իհարկե ստեղծագործողի համար շատ մեծ դժվարություն էր ազատ արտահայտվելու, երգելու, այն որ իր բողոքը, իր ասելիքը ասելու, բայց փառք Աստծո, այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը չկա։ Ես հիշում եմ, երբ ռադիոն մրցանակաբաշություն արեց ընդունելության համար, 50,000 դիմում կար և ես ընդունվեցի, անցա, ջյուրի էր նստած Ռոբերտ Ամիրխանյանը, Ռուբեն Մատևոսյան, Ահագին Հովհաննես Վադերը նստած էին և ես գիտարով երգելով, անցա ու դրանից հետո սկսեցին, ես ուրախացա, որ անցել եմ, բայց սկսեցին այդ սովորական այդ ֆորմալիզացիաները, որ էսի պիտի երգես, էսի չպիտի երգես, այդ ժամանակներն էին էլի, բան ու ես ասեցի, մտածել էի, որ ես պիտի գնալու եմ ես արտասահման, ես գիտեմ ինչ եմ երգելու ու ես նորից հետ պիտի գամ ու Աստված ինձ օգնեց, ու ես նորից հետ գնացի ու նույն ջյուրին նստած էր Հրազդան ստադիոնում։ Թարմացումներ երաժշտական առումով շատ ողջունելի է, որ լավ երգերը նորից մի հատ վերածնվում են, նոր հնչողություն են ստանում, դա կյանքը երկարացնում ենք։ Կարծում եմ, որ այս հունիսի 30-ի ծրագիրը նաև նույնպես կլինի տենց թարմություններով։ Այո, նոր բաներ շատ են լինելու, բայց ընդհանրապես որևիցե մի երգիչ անպայման, այսինքն չես կարող այդ հին հիթ սիրված երգերը չես կարող չերգել, անպայման պետք է երբ այդ մի ժամանակ նորերը… Նրանք արդեն ժողովրդի երգերն են, նրանք պետք է ժողովրդի երգերը երգես, անպայման Վարպետ ջան։ Օրինակ մեկը ես հաղորդում ունեի այս ժամանակին, Հարութ բռիքվես, մեկը միած զանգեց ասեց, Հարութ ջան, ասի Հա ջան, ասեց, բաբա ջան, միած երգ ունես էլ, ասի որ երգ, ասեց, կարելի է մետ այդ երգ երգել, ասի որ երգը, ասեց, մենք չենք լինի 20 տարեկան, բայց 20 տեղը 60 ասա։ Ջոգեցի, որ ինքը 60 տարեկան, ասեն Հարութ ջան, եթե 20 տեղը 60 ասենք, բայց երգի կայվը ուր մնաց։ Ինչ կան ա պետնանք, մի անգամ էլ ա մի զանգել ա եղել ձեզ, պարելով և չպարելով։ Ասեց հարցանիք համար ինչ կան ես առնում, ասի դե այն ժամանակ, ասի 5,000, ասեց պարելով, ասի Հարութ մտացի, ես ինչ անում, ահա ուրեմն մտացեցի, որ ուրեմն կարելի է պարելու համար չարջանել, էլի, ասի չէ հետի պարելով չի, ասեց բա ինչ ասի, մենակ երկերը, ասեց պարելով ինչ կան, ասի 8,000, ասեց պարելով եմ ուզում։ Լավ, անցնենք մի հատ երգերով հիշենք, 30 տարի անց հանդիպել ենք, երկա շատ շատ ենք։ Ինչ ես ուզում երգենք։ 30 տարի անց, 50 տարի անց, 50-ից հետո հրաշալի ստեղծագործությունը։
անկեղծ ասած 50-ից հետոն պետք է անպայման մի 50-50 խմելուց հետո երկեր, քանի հանդիպել ենք, յա, ոչ չունեմ, պատրաստվել ենք, եկավ, էստեղ սենց 200 տեր, 30 տարի անց, հանդիպել ենք, ես Հայաստանի ձերկած ծիրանն է, ծիրանը, Սեթոյի ծիրանն է, ես սենց, վայ Հարութ ջան, բարով տեսանք. Արդեն ինչ օրեր ենք անցած իր երկուսը դու։ Շատ լավ, ես նես լավ օրեր եմ անց, դու այդ օրերից անցկացնում ես իմ լավ օրերից։ Արդեն փորձում եմ, ինձ փորձում եմ։ Ես լավոր անցկացնում եմ, 50-50 խմենք, տեսնենք 50-ից հետո ինչ ա լինում, 50 գրամից հետո։ Առաջ անգամ ուրիշ ձեվ հնչում, 50-ից հետո երկը, 50 գրամից հետո մոտավորապես ինչ կլինի։ Մեր տարիները մեզնից հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենա, ախ հազար երանի նրան ովնի անհոգ ապրելու ժամանակ, 50-ից հետո մարդիկ դառնում են քիչ մտածկող, 50-ից հետո փորձում են ասել սանցալից մաքրել եջերը կեղտով, 100-ից հետո ստոպ, 100-ից հետո տենանք ինչ ա լինում, մի հատ հարմացում, ես երկել լրիվ ուրիշ ժողովություն, ինչ ձեռը սկսավ դողալ արդեն, հապա գնաց 50 է, 50-ից հետո փորձում ենք, սակայն բարձր չեն գտնում անաշիկներին, որոնց նախկինում չէինք որոնում, էդի կես լիտրից հետո, անաշիկներին, որոնց ամպուրի չէինք հագենում, 50-ից հետո դառնում են երկեր, մեր երկացանքում, երանի նրանց, ովքեր 50-ից առաջ են ապրում, սիրո մասին անվերջ երկեր են երգում, երգում մեր տարիները մեզնից հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենակ, ախ հազար երանի նրան ով ունի անդադ ապրելու ժամանակ, ուրասանք, հունիսի 30-ին եկեք անդադ ապրելու ժամանակ ապրենք նորից ու նորից, հենց խմծրեցի գիտարս հիշեցի, մի մտքիդ մեջ մի բան ունես, մի բան եկավ, երազանքս եմ իրականացնում, վերջի վերջո երբ որ 10 տարեկան ստադիոնի այն վերևից հետևում էի, ես չէի պատկերացնում, մի օր երկուսով գիտարով նստելու ենք դեմ դիմաց, իմ երազանքը իրականացրեցի Հարութ ջան, ծովն է շառաչում իմ ոտքերի տակ, հարվում է ժայռի մեկ կարոտով է նահանջում, հիշում եմ ես կրկին հենց այն ժայռավույն, համբուրեցի քեզ կարոտով ես գնացիր դու, ապրում է հիմա ոսկեգույն վաղը ծմեր կլինի ցուրտ, առունկը կանչի գարնան տակ սաղզի տակ, Հորիզոնի մեր կրծքի ես, դեմքը դեմ հիմա տեսնում ես, արցունքի միջի ժպտում ես ինձ այնտեղ, բայց արդեն անցավ մեզ ձերը, իմ գիշեր կս երազները, ծովնեցնում ես ուրիշին, քոնը չեմ, քոնը չեմ, արցունքի միջի ժպտում ես, քո ժպիտով ինձ դանջում ես, ծովնեց առաջում սրտիս պես սիրելի, գնացիր դու հեռու, գնացիր, իսկ իմ աշերես խոստովանությունը լուր պնդրում դեր սրտիս մեջ, ագնա հեռացիր, դու գնա եչ եմ գա, ով առաջ ինձ ես անկատար լինի մորացիր, աշում է իմա ոսկեգույն բաղը ծմերկը լինի ծում, արում գրկանչի կարնան տակ ճացի տակ, Հորիզոնի մեր կրծքին ես, դեմքը դեմ հիմա տեսնում ես, արցունքի միջին ժպտում ես ինձ այնպես, բայց
Սիրում եմ ես ուրիշի, քոնը չեմ, քոնը չեմ, արդուկի միջին ձտում է, կուժը բիտով ինձ տանջում է, ծոնը շարաջում սրպիզ է, սիրելի, սիրելի, պարձեզ աղացան վեսերը, սիրում եմ ես ուրիշի, քոնը չեմ, քոնը չեմ, արդուկի միջին ձտում է, կուժը բիտով ինձ տանջում է, Երեսուն տարի անց մեր հանդիպումը կայացավ, մնաց հանդիպենք ունիսի երեսունի։ Ձախճան, շուրակել եմ իս պատվի համար, որ տեղի մենչ մարդիստրան ես եսի կուրելուս այդ։ Դու որ գնաց տեղ, ես այդ հանցում տեղ երի տասարտանների համերկա, ես տեղ կանեմ, դու գնա Հայաստան։ Դիտեք էլ էլ այլ շուտով։ Արա, եսի մի անի դու ընգերը։